Հարգելի նախագահող, շնորհակալություն, հարգելի պատգամավորներ, նիստին հետևող հարգելի քաղաքացիներ, որպես մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը, պաշտպանի թեկնածուի դերում հանդես գալու այս առաջարկության համար, այնուհետև նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել ազգային ժողովի մյուս երկու խմբակցություններին, որպես թեկնածուի դերում մեր ունեցած հանդիպումների համար, որոնք տեսանելի պատկեր ստեղծեցին մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանության վերաբերյալ պատգամավորների մոտեցումների իրավիճակի վերաբերյալ նրանց գնահատականների, ինչպես նաև որոշակիորեն հստակեցրեցին պաշտպանի մանդատի վերաբերյալ պատգամավորների պատկերացումների և ակնկալիքների վերաբերյալ։ Նշեմ նաև, որ անկախ որևէ ելքից մեծ պատիվ եմ համարում պաշտպանի թեկնածուի կարգավիճակում այս առաջադրումը։ Այսպես, թույլ տվեք, հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ներկայացնելու որոշ հարցերի վերաբերյալ պատկերացումներս։ Մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը զարգացման տպավորիչ ուղի է անցել, ու կարծում եմ, որ շատերը կհամաձայնեն, որ այսօր պաշտպանի ինստիտուտը իսկապես կայացած հաստատություն է, որն իրականացնում է մարդու իրավունքների պաշտպանության և ժողովրդավարական հակակշռի առաքելություն։ Պաշտպանի հաստատության զարգացման ու հեղինակության մասին են վկայում նաև հանրային կարծիքի հարցումները, բացի այդ կարևոր է նաև արձանագրել, որ սահմանադրության նոր փոփոխությունների ընդունումից հետո այսօր գործ ունենք ըստ էության պաշտպանի հերթական առաջին ընտրության հետ։ Եթե փորձենք ամփոփել սահմանադրությամբ ու պաշտպանի մասին սահմանդրական օրենքով պաշտպանի մանդատը, ապա այն ավելին է, քան օմբուդսմենական հաստատություն և ունի մարդու իրավունքների պաշտպանի լիակատար մանդատ։ Այլ կերպ ասած, պաշտպանը բացի այն, որ անհատական բողոքներ քննելու միջոցով արձանագրում է իրավունքի խախտումները, նպաստում խախտման վերացմանը, բացի այդ, նաև հերթական ու արտահերձեկույցներով, օրենսդրական նախաձեռնությունների վերաբերյալ առաջարկություններ ներկայացնելով, սահմանդրական դատարանին օժանդակ դիրքորոշումներ ներկայացնելով, ինչպես նաև դիմումներ ներկայացնելով, իրականացնում է կանխարգելիչ կարևոր գործառույթ։ Այս համատեքստում առնվազն խոցելի են այն պատկերացումներն ու ձևակերպումները, որոնք ի դեպ այս ընթացքում իմ ունեցած շփումների, հանդիպումների ընթացքում ինքս էլ հանդիպել եմ, դրանք հնչել են, թե պաշտպանի ինստիտուտը հակադիր է պետական իշխանության մարմիններին, եղան անգամ նաև այնպիսի ձևակերպումներ, թե այդ ինստիտուտը ընդդիմադիր է, այս մոտեցումների հետ կտրականապես համաձայն չեմ։ Սահմանադրությամբ ու օրենքով պաշտպանի ինստիտուտը լրացնում է պետական մարմինների համակարգը և որևէ կերպ, որևէ դերակատարի կողմից չպետք է ընկալվի որպես պետությունից օտարացած և պետության դեմ պայքարի դուրս ելած մարմին։ Փոխարենը, անվիճելի է այն մոտեցումը, որ եթե պետական ու տեղական ինքնակառավարման մարմինները չեն վերացնում անձանց իրավունքների խախտումը, պաշտպանի գործն է արձանագրել խախտումը, իր հրապարակային դարձնել դա, եթե խախտումը չի վերացվել, և հետևողական լինել, որ խախտումը վերացվի, իսկ հաջորդները կանխարգելվեն։ Սա պայքար չէ, այլ սահմանադրությամբ երաշխավորված իրավունքների ապահովում, քանի որ ժողովրդավարական հասարակություններում թե պետական իշխանության և թե տեղական ինքնակառավարման մարմինների գործառույթները հենց միտված են անձանց իրավունքների պաշտպանությանը, դրանց համար բավարար պայմանների ապահովմանը։ Ուստի սա կարծում եմ, որ պաշտպանի մանդատի վերաբերյալ որոշակիորեն դեֆորմացված պատկերացումների օրինակ էր, նրանք, որոնք բերեցի, իսկ այս հարցը այն է մանդատի նկատմամբ թյուր պատկերացումները շտկելը ընտրվելու դեպքում լինելու է իմ ուշադրության կենտրոնում։